Իսկ դուք գիտեի՞ք, որ ուսումը Ավստրիայում համարյա անվճար է։ Բարև սիրելիներս, այսօր ուզում էի խոսել Ավստրիայի իմ համար ամենադրական կողմերից մեկի մասին։ Ուրեմն, Ավստրիայում ուսումը համարյա թե անվճար է Եվրամիության երկրների և Ավստրիայի ժողովրդի համար։ Կիսամյակի համար շատ չնչին գումար են մուծում ուսանողները, դա անգամ 25 եվրոն չի գերազանցում և կարող ես սովորել անվճար։ Ես ինքս այդքան տարի այստեղ սովորել եմ և նույն գումարի չափը, որը որ ասացի, վճարել եմ։ Ես ինձ ուսում Հայաստանում թույլ չէի կարող տալ, բայց արի ու տես, որ Ավստրիան հնարավորություն է տալիս այստեղ անվճար ուսում ստանալ։ Ցավոք, Հայաստանը այդ առումով շատ հետ է, Հայաստանում ուսման վարձերը շատ բարձր են։ Ես գիտեմ, որ շատ մարդիկ կուզենային բարձրագույն կրթություն ստանալ Հայաստանում, բայց այդ թանկ վարձերը իրենք իրենց թույլ չեն կարող տալ։